Կոմասի մի քիչ պատմես։ 8-9 տարի զբաղվում եմ երգով, մասնակցել եմ մրցույթների շատ։ Շատ։ Մի երկու իրեք անգամ էլ։ Չէ, այդքան շատ։ Այս տարիքում շատ էր, երեխական տարիքում։ Հիմնականում հաջողություններով վերջացել եմ։ Կներկայանաք։ Ես քուրաջակ կարոն եմ, 23 տարեկան, քաղաք Երևանից։ Ես ասել ես ներկայանալու կարիք չունեմ, բոլորը գիտեմ, որ ես կարոն եմ, քուրաջան, այդ հանել շփրտել։ Ամուսնացած չեմ, ընկերուհի չունեմ։ Էդի ասեմ, որ նշեք, էլի ձեր մոտ, Ավետ ջան։ Իսկ այնինչ լավ երեխա էր, առանց իմ հարցերը սաղ ասել։ Ինչ եք երգելու։ Արամ եմ Պետրիկ ուզես։ Իո։ Իսկ սիրած աղջիկ ունես, ում պետքա երգես այդ երգը։ Ավետի ստանդարտ հարցին պատասխանի։ Իսկ ուզես։ Իսկ ուզես։